Տիկինտոնան նաև անընդհատ քննարկվում է ԲՀԿ-ի կազմակերպելի քանդրահավաքը, նույնիսկ տեղեկություններ կան, որ չի իրականացվելու դա, որովհետև դուք չունեք այն ռեսուրս, այն անձինք, ովքեր ներկա կգտնվեն քանդրահավաքին։ Ի վերջո, ինչ է կատարվում, արդյոք ԲՀԿ-ն պատրաստվում է քանդրահավաք անցկացնել։ Բոլոր այն մարդկանց, ովքեր որ շատ մտահոգվում են Բարգավաճ Հայաստանի գործունեությամբ կամ Բարգավաճ Հայաստանի կողմից իրականացվող ծրագրերով, նախորդ եմ տալիս ընդհանրապես չմտահոգվել, չնյարդայնանալ, որովհետև դա առողջությանը վնաս է, սա առաջին հերթին։ Երկրորդ հերթին Բարգավաճ Հայաստանը, ինչպես եւ հայտարարել էր պարոն Ծառուկյանը, երբ որ ավարտվեն մարզային հանդիպումները, որովհետև դուք գիտեք, այս պահին ակտիվ հանդիպումների փուլ է ընթանում բոլոր մարզերում, արդեն իսկ 4 մարզերում պարոն Ծառուկյանը հանդիպումներ է անցկացրել, երբ որ հանդիպումները կավարտվի, երբ որ մենք կլսենք բոլոր այն մարդկանց, ովքեր մասնակցում են այդ հանդիպումներին, ովքեր որ հնչեցնում են իրենց բողոքի ձայնը, բարձրաձայնում են իրենց խնդիրների մասին, մենք այդ ժամանակ իմի բերելով, հանրագումարի բերելով բոլոր խնդիրները կձևավորենք հանրահավաքի օրակարգը եւ բնականաբար կկազմակերպվի այդ հանրահավաքը։ Պարզապես այստեղ մանիպուլյատիվ ինֆորմացիոն հոսքերին եմ ուզում անդրադառնալ, որ ես իհարկե շատ ուրախ եմ, որ ԲՀԿ-ի հանրահավաք կազմակերպելու հարցը դարձել է իշխանությունների քաղաքական օրակարգի ամենակարևոր հարցը, երբ իշխանության ներկայացուցիչները յուրաքանչյուր առնվազն մի քանի հոգի իրենց հոգու պարտքն են համարում անդրադառնալ այդ հնարավոր հանրահավաքին, հարցազրույցներ տալ, մեկնաբանություններ տալ այս թեմայով։ Ուրախ եմ, որ մենք կարողացել ենք իշխանության օրակարգի մեջ բովանդակային ինչ-որ կոնտենտ մտցնել։ Տիկինտոնյան, պարոն Ծառուկյանը պատրաստվում է խորհրդարան գալ, մասնակցել նիստերին, որովհետև այսօրվանից արդեն մեկնարկել է նստաշրջանը նոր։ Նախ սկսենք նրանից, որ պարոն Ծառուկյանը նաև այս նստաշրջանին ընթառաջ մենք քաղաքական խորհրդի նիստ ենք անցկացրել, քննարկվել են բոլոր հարցերը օրակարգի, պարոն Ծառուկյանը որպես խմբակցության ղեկավար իր դիտարկումներն է հնչեցրել եւ նաեւ ներկայացված այս նստաշրջանում ներկայացված բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններ Բարգավաճ Հայաստանի կողմից ներկայացված պարոն Ծառուկյանի հետ համաձայնեցված, քննարկված են։ Ես առավել քան վստահ եմ, որ պարոն Ծառուկյանը մասնակցելու է նստաշրջանի աշխատանքներին, սակայն անկախ իր ֆիզիկական ներկայության հանգամանքից պարոն Ծառուկյանը անընդհատ կապի մեջ է թե падգամավորների, թե խմբակցության քարտուղարի հետ, ինչպես նաև նշեցի, որ հենց այս նստաշրջանի մեկնարկային նստաշրջանի բովանդակային աշխատանքներին մենք արդեն քաղաքորդի նիստով նախորդային անդրադարձել ենք։ Մի չարչարկված թեմա՝ մանդատների հրաժարականի հարցը, հա, քննարկվում է, որ առաջիկայում ԲՀԿ-ից մոտ 10 падգամավոր հրաժարվելու է իր մանդատից եւ հեռանալու կամ կուսակցությունից խզելու է կապը ԲՀԿ-ի հետ։ Որքանով են այս տեղեկությունները իրական, ինչ են ներքին, ինչ քննարկումներ է իրականացվում այս հարցում ԲՀԿ-ում։ Ներքին քննարկումները բացառապես այսպես հումորի եւ ժպիտի շրջանակներում են ընթանում, եթե անդրադարձ կատարվում է խմբակցությունում նման օրինակ հրապարակումներին, ապա բացառապես հումորային կոնտեքստում եւ բոլոր այն մարդիկ, անհատները, կազմակերպությունները կամ լրատվամիջոցները, ովքեր որ անընդհատ այս թեզ շրջանառության մեջ են դնում, թե ԲՀԿ-ի падգամավորներից մանդատները վայր դնողներ են լինելու, առավել քան վստահ եմ, որ նրանց խորը հիասթափություն է սպասվելու, որովհետեւ որևէ խնդիր խմբակցության կազմում չկա, խմբակցությունը ամրան ամիսներին էլ ակտիվորեն աշխատել է, տարածքային կառույցների հետ հանդիպումներ են ունեցել, օրենսդրական նախաձեռնություններ են մշակվել եւ այսօր էլ արդեն նստաշրջանի մեկնարկին մենք ամբողջական կազմով եւ այսպես աշխատանքային տրամադրվածությամբ սկսում ենք մեր աշխատանքը։ Գուցե դա լինի ճնշումների միջոցով, Տիկինտոնյան, ինչպես օրինակ Սերգեյ Բագրատյանի դեպքում են ասում, որ նրան հաջողվել են իշխանություններին հաջողվել է ճնշել Բագրատյանին, որի պատճառով վերջինս խմբակ ցունից ու կուսակցունից դուրս եկավ։ Արդյոք քաղաքական ճնշում կլինի առաջիկայում, ըստ ձեզ, որ տեսնում եք այս պրոցեսները ինչպես են ընթանում։ Ես ընդհանրապես կանխատեսումներով չեմ զբաղվում, գիտեք, առիթ ունեցել եմ ասելու, հիմա էլ չէի ուզենա կանխատեսումներով զբաղվել։ Մեկ բան հստակ է, որ ես առավել քան վստահ եմ, որ մեր կողքին լինելու են կան այն մարդիկ, որոնց որ որևէ տեսակի ճնշումներով հնարավոր չէ վախեցնել։ Բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն ինչ-որ ներքին անհանգստություններ, ինչ-որ ներքին վախեր կամ ինչ-որ ներքին ցանկություններ, վստահաբար նմանատիպ մարդիկ մեր կողքին տեղ չունեն, այդքանը կարող եմ ասել։